Մեր այս հանդիպումների նպատակն է նաև անմիջական շփումների միջոցով մեր մարզային բնակչությանը ներկայացնենք մեր ծրագրերը, առաջկա անելիքները ու այսօրվա այս դավաճան իշխանությանը հոպե առաջ հեռացնելու անհրաժեշտությունը։ Սիրելի հայրենակիցներ, 2.5 տարի առաջ Հայաստանի իշխանության, Հայաստանում իշխանության եկան մի խումբ անձինք, ովքեր իրենց գործունեության արդյունքում հետևողականորեն թույլատրեցին մեր ազգային դիմադրողականությունը, քայքայեցին բանակը, պառակտեցին հասարակությանը, վարեցին սխալ անհետևողական դավաճանական արտաքին քաղաքականություն, երկիրը բերեցին, հասցրեցին պատերազմի, պատերազմի ընթացքում ցուցաբերեցին դավաճանություն, անգործունեություն, ու դրա համար այսօր մենք ունենք բազմաթիվ փաստեր, և դրա արդյունքում կորցրեցինք մեր հայրենիքի Արցախի 70%-ը, տվեցինք 5000-ից ավելի զո, 10000-ից ավելի վիավորներ, և այսօր մեր երկիրը գտնվում է ծանր վիճակի մեջ։ Նոյեմբերի 9-ից սկսած ստեղծվեց հայրենիքի փրկության շարժումը, ու այս անվանումը ամենևին պատական չէ, որտեղ սա իշխանության համար մղվող պայքար չէ, սա հայրենիքը փրկելու պայքարը, և դրա առաջին քայլը այսօրվա դավաճան իշխանության նորից են կրկնում րոպե առաջ հեռանալն է։ Այսօր Հայաստանում կա իշխանություն, ով ի վիճակի չէ պաշտպանել մեր պետության շահերը, իրավունքները, կարչել են աթոռիս փոք չեն գալիս, և հետևողականորեն տանում են մեր պետությունը դեպի կործանման։ Այսօր յուրաքանչյուր արժանապատիվ, գիտակից, հասկացող, իր ազգի պետության մասին մտածող քաղաքացու թիվ մեկ խնդիրը կազմակերպել, փողոց դուրս գալ, այս դավաճաններին հեռացնել։ Սա պետք է լինի այսօր ամբողջ Հայաստանում հայ ժողովրդի ավելին համահայկական պահանջ, որովհետև այլ ճանապարհ չկա։ Համակերպել այս վիճակի հետ նշանակում է համակերպել հայրենիքը կորցնելու հետ։ Համակերպել այս վիճակի հետ նշանակում է համակերպել վաղամիսօր ավելի աղքատ, ջլատված, կզած այս իրավիճակում մեր գոյությունը շարունակելու։ Հետևաբար կոչ եմ անում սիրելի հայրենակիցներ համախմբվել, կազմակերպել, միավորել մեր ուժերը, չտրվել սադրանքների, այսօրվա մեր պայքարը նաև այն քաղաքացիների համար է, ովքեր չհասկանալով նման սադրանքների են դիմում, այն քաղաքացիների համար է, ովքեր քիչ առաջ փորձեին անում մեր ճանապարհը փակել։ Ես այսօր հասկացա, որ մենք շատ ավելի կարևոր գործ ունենք անելու հենց նաև այն քաղաքացիների համար։ Հետևաբար, չնայած բոլոր սադրանքներին, չնայած բոլոր քայլերին, մենք պետք է կազմակերպվենք, համախմբվենք և գնանք առաջ հանուն հայրենիքի փրկության։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Եթե ունեք հարցեր, սիրով պատասխանեմ։